Ես Դավիթն եմ, Զումերային ընկերության համահիմնադիր։ Այսօր շատ սեղմ ու լիք ինֆորմացիայով թեմա է լինելու, այնպես որ լարվեք մի քիչ։ Ուրեմն, վեց միջև անցնել այդ թեմային, ուզում եմ պատմել իմ և Թեքվիքի անցած ճանապարհի մասին ու թե ես ոնց եմ սիրարվել Թեքվիքին ու այս ֆորմատին ընդհանրապես։ Անցած տարի Թեքվիք Արցախն էր, որտեղ ես իմացա, որ Արցախում հրաշալի իվենթ է լինելու, որոշեցի մասնակցեմ, ընկերներիս հետ ճանապարհ ընկանք, որ գնանք Արցախ ու հետաքրքիր միջադեպ եղավ, առաջին անգամ ես ընկա ավտո վթարի մեջ ու շատ հետաքրքիր էքսպիրիենսեր, որ ինչ-որ գյուղում, ինչ-որ մի տեղ, թե դու ոնց ես մարդ գտնում, որ քո ապան անի կամ ոստիկանը գա գնահատի և գնա, մի խոսքով։ Բայց ինչ-որ ձև հասա Արցախ, այնտեղ շատ հետաքրքիր իվենթ տեղ ունեցավ, լիքի ինֆորմացիայով, լիքը մարդկանցով, fire talker և այլն, ու այդ ահա մոմենտը այս ֆորմատի հիմա տեղի ունեցավ, այդ մի օրվա ընթացքում ու ես ինձ սիրարվեցի։ Ուզում եմ դուք ինքները ձեր պատմությունները այս ամեն ինչից հետո գրեք, պատմեք մարդկանց ու եթե ինչ-որ հետաքրքիր պատմություններ կա, այդ դրանցով կիսվեք բոլորի հետ։ Կարճ իմ մասին, ես ամբողջ կյանքում հետաքրքրված եմ եղել տեխնոլոգիաներով, գիտությամբ և միշտ փորձել եմ ինչ-որ իմ իդեաները իրականացնել, ինչ-որ տարբեր ոլորտներում, օրինակ դրոններ եմ փորձել սարքել, փորձել եմ ինչ-որ home smart device-ներ սարքել եւ այլն, բայց վերջում, ամենավերջում իմ համահիմնադիրները եւ արդեն թիմի հետ եկանք այն կետին, որ սկսեցինք սարքել զումերանգը։ Ինչ է զումերանգը։ Ինքը short form template marketplace-ա, անգլերեն ձևակերպումն է, իսկ հայերեն կլինի կարճ վիդեոների համար նախատեսված հարթակ, որտեղ մարդիկ ստեղծում են վիդեոներ գաղապարների միջոցով։ Արդեն իսկ մենք ունենք 30 միլիոնից ավել ներբեռնում և օգտատերեր, 250 հազարից ավել template creator-ներ, ովքեր ստեղծում են այդ գաղապարները մեր հարթակում, և մոտ 10 միլիոնից ավել հենց template-ներ են ստեղծել արդեն մեր հարթակում տարբեր թեմաներով։ Բայց ուզում եմ պատմեմ, թե ոնց սկսեցինք այս ամեն ինչը ու ինչ ոնց ծնվեց գաղափարը, որտեղ էինք եւ այլն։ Ամենասկզբում երեքով համահիմնադիրներով Երազ բիզնես կենտրոնում մի հատ փոքր սենյակ էինք վերցրել ու այնտեղ մեր իդեաներն էինք իրականացնում ու այդ սենյակում վստահ եմ ինչ-որ մարդիկ էստեղ եղել են, ինքը սենց սենյակ էր, որ կեժամը մեկ դուռը բացվում էր ու ասվում էր՝ «Բայ ես զուգարանը չի»։ Ու այդ ընթացքում մեր դեմքը, օքեյ, հա, զուգարանն է, այ համեցեք, այդ ձև էր ու մի հատ էլ բանկը, որ օրինակ մի օր ջուրեմի այդ բեռնատար մեքենան փչացավ մեր լուսամուտի դիմաց ու մենք երեք ամիս արևի լույս չէինք տենում այդ դրա պատճառով։ Մի խոսքով, այդտեղ ստեղծում ենք մեր իդեաները ու ամենա առաջի տենց MVP-ն տեղի սարքեցինք ու այսի մեր զումերանգով նկարած առաջի վիդյոն է, Արմանը չգիտեմ ինչ է անում ստեղ, բայց մի խոսքով մեր առաջի վիդյոն է այսի ու այդ ժամանակ ես զումերանգը համեմատում եմ այս կովի հետ, որտև ինքը չգիտեմ ոնց աշխատում էր, բայց աշխատում էր, գնում էր, ոնց որ էական չէր ոնց էր աշխատում, այդ աշխատում էր, հիմա ինչ-որ այա։ Ու երբ որ մենք արդեն MVP-ն ունենք, մենք շատ արագ կարողացանք ձեռք մերել մեր առաջի 1000 օգտատերը, ուզում եմ դրա մասին այսօր խոսալ ավելի շատ, թե ինչպես մենք $20 վճարելով ինֆլուենսերին կարողացանք 1000 օգտատեր ներգրավել շատ 3 օրվա ընթացքում։ Այս սպոյլերը։ Հիմա, այս ֆանելին բոլորը ծանոթ եք, կամ ինչ-որ եթե բոլորը ծանոթ չեք, ծանոթացեք, սա մարկետինգային ամենահայտնի ֆանելներից է, որ բոլոր մարկետոլոգները խոսում են, ես ուզում եմ ասեմ, որ այսի սխալ ֆանել է, ինչի, որովհետև այդ ֆանելի ամենավերևում գոյություն ունի նոր օգտատարեր, գայս են նոր օգտատերեր, ինչ-որ ճանապարհով անցնում են, և ամենաներքևում ունենք մեր subscribe եղած customer-ները, բայց ֆանելը այստեղ բրծնում է, իրականությունը դրա հետ չի համընկնում, այստեղ ֆանելը չի բրծնում, այդ մեր subscribe բղած customer-ները բերում են նոր օգտատերեր, այսինքն ինքը իրականում ոչ թե վերջավոր process է, այլ loop է, սա ունի, եկեք դնենք loop, այդ երևույթի, որ մարդը գալիս է, ինչ-որ ճանապարհով անցնում է, հետո նորից հետա գալիս, բերում է նոր մարդկանց։ Հիմա ինչա loop-ը, մի քիչ
ավելի մանրամասն ու խորը ասեմ, նայք, ունենք նոր օգտատեր, ով որ ինչ-որ ձև X տեղից իմացել է մեր պրոդուկտի մասին ու եկել է մեր պրոդուկտը օգտագործումը, ստեղծում է ինչ-որ արժեք, տարբեր ձևերով, կլինի արժեք, կստեղծի ինչ-որ վիդեո կսարքի մեր դեպքում, ինչ-որ ուրիշի դեպքում բլոգ պոստ կգրի, ինչ-որ ուրիշի դեպքում կստեղծի գիտելիք, կտա գիտելիք եւ այլն, էական չի, ինչ-որ արժեք է ստեղծում, օգտագործելով մեր պրոդուկտը ու այդ պրոդուկտի արդյունքը ինքը կիսվում է իր ընկերների, իր սոցիալական հարթակներում կամ չգիտեմ, որ իվենտների ժամանակ եւ այլն։ Տարբեր ձևերով է լինում, մեր դեպքում օրինակ վիդեո են շերանում, ինչ-որ մեկի դեպքում լինում է, որ օգտակար պրոդուկտ է, օրինակ Միրոն էստեղ, Միրոնը, ինքը շատ օգտակար պրոդուկտ է, ես հենց նոր արեցի այս լուփի, այս վերջի կետը, պատմեցի ձեզ Միրոնի մասին, որովհետև ինքը ինձ արժեք է տվել, ես ուզում եմ դրանով կիսվել։ Ու այդ ձև ես կիսվեցի, դու գնալու եք փորձեք Միրոն կամ ուրիշ պրոդուկտ ու դառնաք նոր օգտատեր։ Հիմա նոր նույն ցիկլով դուք եք անցնելու ու ընդհանուր լուփը էսա է։ Հիմա ի՞նչ է ստացվում։ Ստացվում է, որ մենք չունենք նոր կասթմերներ, եթե մենք չունենք նոր կասթմերներ, տրամաբանական այսպես ասած statement-ը, հա, ու այդ նոր կասթմերներ բերելու գործը հենց ձեր գործն առնելու։ Այսինքն, երբ որ դու կառուցեցիք այս լուփը, դրանից հետո գալիս է նոր կասթմերներ բերելու մի հատ սենց կայծի խնդիր, հա, թե որտեղ այդ կայծը տեղի ունենա։ Մեր դեպքում օրինակ հենց այդ կայծը այդ $20 էր, որ մենք տվեցինք, այսինքն շուտ է, այդ տվեցինք մի ինֆլուենսերի, որ իր սոցիալական հարթակում կիսվեց զումերանգով սարքած վիդեո։ Այնտեղ ունենք watermark, ու այս watermark-ը գրած էր, որ այս վիդեոն ստեղծված է զումերանգով։ Իր հետևորդները տեսան այս watermark-ը, եկան զումերանգը քաշեցին ու նույն ձև իրանք վիդեո սարքեցին, շեր արեցին իրանք սոցիալական հարթակներում, որտեղ արդեն այս վիդեոները գնում էին viral, այսինքն շատ view-եր էին հավաքում ու իրանք այդ view-երից նոր օգտատեր էին գալիս ու այս լուփը կրկնվում էր։ Հիմա այս լուփը ես ինչ նկարագրում եմ, մի տեսակի լուփ է, ու այս լուփերի գաղափարը ես չեմ հորինել, մի ոգևորվեք, այնց ինքը հայտնի արդեն նորարական տեխնոլոգիաներով մարքեթինգ անող ընկերությունների կողմից մշակված մոդել է, ու իրանք բաժանել են լուփերը մի քանի տեսակների՝ viral loop, content loop ու paid loop։ Այս ամեն լուփը իրանից բաժանվում է էլի ենթաբազմությունների։ Կոնկրետ օրինակ viral loop-ը ինքը բաժանվում է 3 ենթա կատեգորիաների՝ personal, social ու financial։ Personal viral loop-ը այդ են loop-ն է, որտեղ դու անում ես ինչ-որ բան քո անձնական շահի համար։ Օրինակ, դու WhatsApp ես օգտագործում, դու քո ընկերոջ դե մեսեջինգ ես անում, եկել հասկանում ես, որ քո ընկերները այդտեղ չեն, չես կարող միանց հետ շփվես, քո ընկերոջը ուղարկում ես WhatsApp-ի լինքը, ասում ես՝ մի հատ քաշի ես ծրագիրը, ես որ քո հետ կարանամ շփվեմ։ Դի personal viral loop, social-ը այն է, որ դու ինչ-որ մեկին պատմում ես քո credit ստանալու համար, այսինքն դու ինչ-որ ծրագիր ես օգտագործել, դա քեզ տվել է լավ առավելություն, գնում ես քո ընկերոջը պատմում ես, որ քո ընկերն է օգտագործի դա, դու credit ստանաս այն նրա համար, որ դու իրան լավ բան խոր տվեցիր։ Ու օրինակ երրորդ տեսակը viral loop-ի է, դա financial viral loop-ն է, որտեղ դու անում ես այս invite-ը, հա, ինքեր կանչելը մի նպատակով, որ ունենաս ֆինանսական շահույթ, հա, օրինակ, հա, գլովոյի օրինակը բերեմ, մեր մոտ լավ կիրառում են, իրանք ասում են invite հարա մի հատ ընկերոջ, մենք ես կտանք լանչի անվճար հնարավորություն, այսի հենց viral loop-ի ինչ-որ մի հատ տեսակա։ Ու մարքեթինգ մոդելը, երբ որ կառուցում ես, ինքը կազմված է սենց փոքր լուփերից, ու արդյունքում, երբ որ դու ես բոլոր լուփերը կառուցում ես ու ստանում ես մի հատ growth model, հա, մարքեթինգային մոդել, ինքը սենց մի հատ բարդ մեխանիզմ առնում, ժամացույցի նման, որը անընդհատ ինքը աշխատում է, ամեն մի փոքր լուփ ֆրաստնում է իր հետ ամբողջ մեխանիզմը։ Ու մեր խնդիրը որպես product designer կլինի, product owner կլինի, marketolog կլինի, թե պրոստը customer care, հասկանալ թե մեր գործուն մեզ որ loop-ն է պատկանում ու այդ loop-ը փորձել ֆրաստնել։
Արդյունքում մենք հասանք այն մեր առաջի տեսակի զումերանգի, հասանք այս տեսակին զումերանգի, որտեղ արդեն ոչ թե չենք հասկանում ոնց է քայլում այս կովը, այլ իրական ոտերը տենում ենք ու գիտենք ոնց է քայլում, ճիշտ ոտքերով էր արդեն սկսում քայլել։ Ու այդ դրա ներսում շատ էս վայրոլ լուփերն է օգտագործված, որոնք մենք հետո ենք հասկացել, որ դրանք ենք օգտագործել։ Հիմա այս վիդեոն արդյունքում այսպես մոդել ստանալու Jason Derulo-ն ու Walmart-ը սոցիալական մեդիաներով տեսնելով, որ մարդիկ այսինչ գործիքն են օգտագործում այդտեղ վիդեո ստեղծելու համար, իրանց commercial-ը սարքել են հենց զումերանգով, այսինքն ներբեռնել են, օգտագործել են, գցել են իրանց edge-ում, տեսնել են, որ viral-ը է գնացել, նորից են սարքել ու եւ այլն։ Արդյունքը այդ մեր մոդելի հետևյալն է։ Ունի շատ ուրիշ արդյունքներ նաեւ։ Այս օգտատերը ինքը այս վիդեոյով 3 հարթակներում 100-ից ավել միլիոն view հավաքել ամեն հարթակում, ու դա ստեղծել է զումերանգով YouTube Shorts, TikTok եւ Instagram Reels, այդտեղ միլիոնավոր view հավաքել ու զուտ օգտվելով մեր տված շնորհակալ ֆունկցիաներից։ Այս մեր օգտատեր, մեր template creator-ներից ինչ որ մեկն է, ով որ 200,000-ից ավել subscriber ունի հենց զումերանգում արդեն, ու իրան մարդիկ հետևում են նրա համար, որ ստանան նոր update, նոր template-ներ իր կողմից, ու նույն այս տեսակի վիդեոներ սարքեն, ու մի խոսքով, հա, փոքր community-ա ստեղծվել մենակ այս օգտատերի համար, ու SPC creator-ներ 250,000-ից ավել են արդեն զումերանգում։ Հիմա ինչ է Իրանից լուփը, հա, ես չեմ ուզում, որ լուփը միայն մտածեք Իրան որպես մարքեթինգային միջոց, ինչ որ մարքեթինգային քայլեր անելու համար, եկեք Իրան մտածենք որպես նաև կյանքում, հա, ես սրանը դրել եմ կյանքի լուփ, ու ինչ է ինքը Իրանից ներկայացնում, դու ինչ որ բան անում ես, այդ անելու արդյունքում սխալներ ես գործում, ու սխալներ գործելու արդյունքում դու սովորում ես ինչ-որ բաներ, հա, գնում ես ինչ-որ բաներ սովորում, ասում ես, «Էսի sense պիտի անեի, այս պիտի անեի», ու երբ որ սխալները սովորեցիր, դու նորից սկսում ես այդ անել ինչ-որ բան, ու ավտոմատ հայտնվում ես լուփի մեջ։ Այսինքն քո գործը չի վերջանում learning-ի etap-ում, հա, երբ որ դու ինչ-որ բան սովորեցիր, դու պետքա այս լուփը շարունակես։ Օրինակ կրթության մեջ շատ է այդ տեղի ունենում, երբ որ ենթադրենք թեորեմներ ենք լուծում, մենք թեորեմը լուծում ենք, հետո սխալվում ենք լիքը, ասենք սխալ եզրակացությունների են գալիս, հետո այս եզրակացությունների արդյունքում սովորում ենք, ու թեորեմը համարվում է լուծված, անցնում ենք մյուս թեորեմներին, ու այս ցիկլը անընդհատ ֆռում է։ Եկ մյուս տեսակի լուփը, դա ուզում եմ նաև ցույց տալ, որ ուրիշ տեղեր էլ կարող եք օգտագործել այս լուփի գաղափարը, ինքը հետևյալն է, հա, երբ որ դու ինչ-որ product ես մտածում, innovation ես մտածում, օրինակ թռնող մեքենաներ, դու իրան ստեղծում ես, հետո տեստ ես անում իրան, օրինակ տալիս ես ընկերներիդ, քշում են ինչ-որ մի քանիսը take week գնալուց ընկնում են ավերիայի մեջ, ու տենց սովորում ես դրանից, որ օրինակ պետքա ստեղ ավելացնել short sensor-ներ եւ այլն, improve ես անում քո product-ը, հետո նորից գալիս ասում ես, լավ, թռնող մեքենա, բայց մեկ-մեկ սյոժը ակեր է պետք, ակերն ես դնում, այսինքն նոր innovation ես անում, այդ ես տալի տես տանելու քո ընկերներին, գնում են արդեն ավելի չեն տալի, որտեղ ինքը թռնում է, ասենք այդ պահին, որ դի ավտոն այդպես գար խփեր իրան, ու արդյունքում ստացվեց, որ այս քո սովորած այս լուփի արդյունքում օգնես քո product-ին ավելի լավը դառնալու։ Ու իրականում ես ուզում եմ, որ բոլորս փորձենք մտածել մեր, երբ որ դուս կգաք այստեղից կամ
կապրեք ձեր առօրյա կյանքով, փորձեք ամեն ինչի մեջ լուփեր գտնել ու հասկանալ, թե ինչի է ինչ-որ բաներ լավ աշխատում, ինչի է ինչ-որ բաներ վատ աշխատում, ու այն լուփերը, որոնք ձեր կյանքում ավելի լավ արդյունք են տալի, փորձեք ավելի շատ ինվեստմենտ անել հենց այդ տեսակի լուփերի մեջ, ու ձեր բոլոր ռեսուրսները փորձեք հենց ուղղել այդ լուփի արագ ֆրանո, ասենց ասեցա։ Եվ այսօրվա թեյքուեյը ես կուզենայի ես լիներ, ու մնացած ժամանակը կթողեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն։ Այնտեղ հարց կա։ Բարև ձեզ, ես Զամհին եմ, մերից եմ եկել այստեղ, մարզերի երեխաները մարզերի ՀԿ-ից, հարցս հետաքրքրում է, ճիշտ ասած զմռանքի մասին առաջի լսել էի, բայց իմ համար դա ապրուցիչ է, որ հայ է ստեղծողը, ու ինձ հետաքրքրեր երբ ֆանից կա զմռանքը և խոսեցիք mirror application-ի մասին, կամ այդ ծրագրի, ուզում եմ տեսնել ինչ գործառույթ է կատարում։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար, այսպես ասեմ, ոչ թե հայ ստեղծողը, այլ հայկական թիմը ստեղծել, այդպես ավելի, այսինքն արմատները հայկական, ասենց իրադի անունը դնենք, ու հենց ստեղծման նպատակ, շահագրգռող գործունեությունը կետերից մեկը հենց այդ է, որ մենք ուզում էինք ստեղծել համաշխարհային պրոդուկտ, որը կլինի հայկական արմատներով ու հենց իր այդ կոր տեխնոլոգիան կմնար Հայաստանում ու հենց ամբողջ IP-ն եւ այլն ինչ-որ օր կօգտագործեինք, որ մեր Հայաստանում լիքը այսպիսի ստարտափեր ու իդեաներ օգնենք առաջանային։ Մի պատճառը այդ էր, հա, երբ որ սկսեցինք ավելի ոգևորված աշխատել մեր իդեայի վրա։ Ինչի չգիտեիք դրա մասին, որովհետև դա մեր սխալն է, մենք միշտ տենց մտածել ենք, պետք է նստենք, գործանենք, մենակ, որը կարող է օգնել ամեն հենց այս կետում լինելու, ու չենք խոսում դրա մասին, մեր ընկերները, ով որ մեզ գիտեր, մենակ իրան գիտեին, որ մենք զումերանգով են զբաղվում, բայց մենք հասկացանք, որ լիքը մարդ այդ ինֆորմացիայի պակաս ունի, այսինքն ինքը չի, հասկացանք, որ պատմում ենք, ասում ենք, սենց բան ենք սարքեում, մենք Հայաստանում ենք արել առանց ինվեստմենթի մեր ուժերով, այդ իրենց ոգևորում է, ու անցոր պետք է պատմել արդեն, ու սկսել ենք այդ էտապն է մեր մոտ եկել, որ պատմում ենք, բայց ոնց նկատեցիք, մենակ չենք պատմում, թե մենք ինչ լավն ենք, մեր պրոդուկտն ինչ լավն է, փորձում ենք գիտելիք տալ, այսինքն այն ինչ-որ սովորել ենք, փոխանցել ձեզ, որ դուք էլ կիրառեք ձեր պրոդուկտների մեջ։ Այսի հեվի զումերանգի մասին, միրոյի մասին կասեմ, որ ինքը շատ լավ թուլ է, եթե դուք ուզում եք, օրինակ, ինչ-որ պրոդուկտ պրոտոթայփ անել, կամ ռոդմափեր գծել, կամ ընդհանրապես հա product development life cycle-ի մեջ կամայական գործունեություն անելու համար դուք կարող եք միրոն օգտագործեք։ Ու այստեղ ենք տաղավար ունեն, կարող եք մոտենալ, այդ բոլոր հարցերը արդեն հենց իրանց տալ։ Հալա մի հարց եմ ասեմ։ Մարեկը խնդրեմ։ Դարձ շատ կարևոր բաների մասին խոսեց, դարձ ես ուզի փոքր բացես, դուք ինչ կթանիչ այսպես գործիքներ ունեիք, որ ձեր բարի դուպերը ավելի խթանում է ու ամեն նոր օգտատեր ոնց է իրան խթանում, որ ինքը բերի այլ օգտատերը եւ արդյոք հաշվել է, թե ձեր յուրաքանչյուր նոր օգտատեր քանի այլ օգտատերը ինքը բերում ձեր։ Մերսի հարցի համար, նայք, լուպերը շատ, այն ինչ-որ նշեցի լուպերի տեսակները, ընտեղ մոտ լուպերը մոտ 19-20 տեսակ կարելի առանձնացնել, իհարկե մենք բոլորը չեն կիրառում, մեր ամեն կա կարևոր լուպ, հա, ամեն պրոդուկտի համար կարևոր լուպ, թե որն է աշխատում այդ պրոդուկտի համար, մեր դեպքում դա personal viral loop-ն է և social viral loop-ը, երբ որ դու ստեղծում ես ինչ-որ լավ վիդեո, դու այդ դա ուզում ես կիսվել սոցիալական հարթակներում, որ քո ընկերները տեսնան, թե ինչ լավ վիդեոներ ես դու կարողացել ստեղծել, այսինքն
կամ այդ կամ քո պատմությունը մենք օգտվում ենք մարդկանց կենտրոնանալ իրենց պատմության վրա, հա, երբ որ հանում ենք վիդեո էդիտինգի process-ը, դու մնում ես քո պատմությունը այդ ամեն ինչում պատմես, էլ պետք է ժամանակ ծախսես վիդեո էդիտինգի վրա։ Ու այդ միջոցով մարդիկ ուզում են իրենց պատմությունը պատմել սոցիալական հարթակներում, որ այսինքն social viral loop-ն է դա աշխատում, դա շատ հետաքրքիր hashtag trick կա, որը բոլորը անում են, դու ունենում ես watermark։ Watermark-ը անվճար ըստ օգտագործողների համար, հա, ինքը քեզ գումար չի բերում, բայց բերում է լիքը օրգանիկ տրաֆիկ։ Այս watermark-ը ջնջելու համար դու ավելացնում ես ինչ-որ paid touch point-ներ ու ասում ես, եթե ուզում ես watermark չլինի, subscriber-ի կամ hence stream-ը watermark-ը։ Երբ որ ինքը գումար չունի, բայց ինքը վսյոժը լիքը ընկերներ ունի social հարթակներում, տանում է այս վիդեոն share-ը անում, որի արդյունքում տենում են լիքը ուրիշ մարդիկ։ Իր ընկերներ եւ գալիս են ու նաեւ ուրիշ մարդիկ։ Ունենք նաեւ ուրիշ loop, որը ավելի հենց personal viral loop է, երբ որ մենք ավելացրեցինք մեր social hashtag որպես դարձեցինք զումերանգը, այդտեղ արդեն մարդիկ account-ներ ունեին ու իրանք template-ներ են սարքում, արդեն անձնական template-ներ, որոնցով ուրիշ մարդիկ օգտագործում էին ու ստարկում էին վիդեոներ։ Հիմա իրանց մոտիվացիան ուրիշ մարդկանց կանչելու է դա, որ իրանց template-ներից օգտվեն։ Այսինքն անգախ մեզանից իրանք դարձել են մեր ամբասադորները սոցիալական հարթակներում ու այնտեղ կիսվում են զումերանգով ու իրանց template-ով, ասում են եկեք օգտագործեք, տեսեք ինչ լավ բան եմ պատրաստել։ Մեթոդները հաշվելու, թե մի մարդ ինչքան մարդա բերում, կան, բայց շատ դժվար են։ Մենք հիմա փորձում ենք այդ դա հասկանալ, թե բայց ինքը մեկից ավել է այսպես դեպքում։ Ընդդեմ հարց կա։ Այնտեղ ձեր հայ ինքը առաջինն էր, ես որ նկատեցի, մեկ էլ են աղջիկը, այդ ինքը։ Ես բոլորի վրա ծեր դիկերությունից երկու հարցնամ առաջին փոքր հարցը։ Զումերանգը մենակ template-ներով տեսողովակներ պատրաստելու համար է, թե ինքը նաև ամբողջովին սոցիալական ցանցեր հանդիսանում։ Եվ երկրորդ հարցը, ուրեմն ինչ ներկայացնեք տեխնիկական թիմը, ինչ վերաբերում է աշխատում քանի օրի աշխատակիցները կոնկրետ տեխնիկական մասով։ Շատ լավ։ Շնորհակալություն հարցի համար։ Զումերանգը all-in-one video creation studio կարանք իրան անվանենք, ինչը նշանակում։ Դու եթե ուզում ես template-ներով պատրաստել վիդեոներ, որը մեր մեծամասնության օգտատերի հենց այդպես է պատրաստում, ունենք հատված, որտեղ գնում ես, գտնում ես template creator-ների, իրանց template-ները օգտագործում ես, վիդեոներ ես ստանում եւ չես կենտրոնանում video creation-ի վրա։ Եվ ունենք նաեւ առանձին հատված հենց վիդեո էդիտինգի, մենք մեր գործիքը ըստ ֆունկցիոնալության top 3 վիդեո էդիտինգ, այդ իմ չկա տենց ընկերություն, որ դա ասում է, բայց զուտ այդ մեր թիմի հետազոտությունն է, որ top 3 վիդեո էդիտինգ app-երի մեջ է մտնում իր ֆունկցիոնալության տեսանկյունից, ու եթե ուզում ես դու վիդեո ստեղծել արդեն զրոյից կոիդիաներով, կարող ես օգտագործել դրանք։ Ինքը սոցիալական հարթակա այն իմաստով, որ այդտեղ դու ունես account, դու կարողանում ես template creator-ներին հետևել եւ ստանալ update-ներ իրանց comment գրել, ասել, որ դու հավանեցիր այս template-ը, ինքը իրանք հետո այդ comment-ները կարդում են, feedback են ստանում եւ այդ feedback-ի արդյունքում իրանք template-ները լավացնում են։ Տեխնիկական մասով թիմը 20 հոգի է ընդհանուր ու 10 հոգին հենց տեխնիկական developer-ներ եւ ծրագրավորողներ են։ Stack-ը մենք ամբողջությամբ գրում ենք native, iOS, Android, Spain եւ բոլոր ֆիլտրներ, էֆեկտներ, ամեն ինչ գրել ենք ինքներս օգտագործելով core տեխնոլոգիաները, օրինակ OpenGL, այդ ամենաներքևի հատվածում Swift, Objective-C, Java, այդ մոբայլի մասով բեքենդում ունենք Python, JavaScript, C++, C++, C եւ այլն։ Եվ վերջին հարցը։ Բարձրացես։ Բարձրացես, ես նորանում եմ, ձեր ծանոթացան դիժանը։ Բարձրացես։ Շատ լավ, հայկական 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 հայկական
Իմ հարցը պատմում ձեզ ապատում, ձեր ամենամեծ ֆեյլը ինչ է կարել, ինչ է սովորում։ Նկատի ունեք, միատիտեք, զումերանգի մեջ, թե կյանքում։ Ես հարցը զրույցների ժամանակ եմ տալիս այդ հարցը, որ տենամ ֆեյլը ու թե հոնցա այդ ֆեյլը լուծել, ամենամեծ ֆեյլը կյանքում հետ ֆեյլ չէ, բայց հետևյալն է, ես օլիմպիադաների էի մասնակցում ու ֆեյլ չի ինքը, ուղղակի կյանքը երկու մասի բաժանվեց այդ կետում, բանն էր, երբ որ 8-րդ դասանից 9-րդ դասան այդ անցումը կատարում էինք, մենք ունենք բան, քաղաքից դուրս հավաքույթ մեր դասարանցիներով, որ գնում էինք այդ օրը ու օլիմպիադայի, որը տեղի էր ունենալու միջազգային գնալու համար, նույնն էր, ու իմ առաջ տենց հարց էր առաջացել, ես գնամ ընկերներիս հետ սոշիալայզինգ եմ, թե գնամ օլիմպիադայի, ըստ ձեզ ո՞րն եմ ընտրել։ Չէ, ընտրել եմ ընկերներիս հետ սոշիալայզինգ, որոնց հետ հետո արդեն սկսել ենք զումերանգը ու իրանք միացել են նաև մեզ, այսինքն այդ եմ էլի, ասենց որ ֆեյլ չի ինքը, այդքան ուրիշ ուղություն է, բայց ինքը արդյունքում էլի օգուտ է տվել, կարող է գնայի օլիմպիադայի, զումերանգը չլիներ, իսկ զումերանգում ամենամեծ ֆեյլը դա հլը չի եղել, ուսամ չի լինի։ Շնորհակալություն Դավիթին, հաճելի զրույցի համար, շնորհակալություն տեղեկատվության համար, եկեք երես մեկ անգամ ջերմ ծավալենք, խնդրենք Դավիթին միջանցներով։